Հուլիսի 2-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հյուրն էր Ռուսաստանի ամենահին 265 տարվա պատմություն ունեցող ուսումնական հաստատության Լոմոնոսովի անվան Մոսկվայի պետական համալսարանի ռեկտորը։ Ակադեմիկոս Վիկտոր Սադովնիչիի գլխավորած պատվիրակությանն ուղեկցում էր Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ ակադեմիկոս Ռադիկ Մարտիրոսյանը։ Այս անգամ պարոն Սադովնիչին Հայաստան էր ժամանել Մոսկվայի պետական համալսարանի Երևանյան մասնաճյուղի առաջին շրջանավարտների դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողության առիթով։ Տարբեր երկրներում 7 մասնաճյուղ ունի համալսարանը, Երևանյան մասնաճյուղն իր գործունեությունը սկսել է 2015 թվականին։ Վեհապար Հայրապետը շնորհավորեց Մոսկվայի պետական համալսարանի ռեկտորին համալսարանի Երևանյան մասնաճյուղի շրջանավարտների առաջին սերնդի պատրաստման կապակցությամբ և վստահություն հայտնեց, որ նշանավոր համալսարանի մասնաճյուղն իր հետևողական գործունեությամբ մեծապես կնպաստի մեր երկրում կրթության և գիտության մտքի զարգացմանը, կդառնա հայ-ռուսական բարեկամության զորացման կարևոր օջախներից մեկը։ Վիկտոր Սադովնիչն իբրև ռեկտոր պաշտոնավարում է արդեն 27 տարի։ Նա նորին սրբությանը ներկայացրեց համալսարանի լայնածավալ գործունեությունը, վերհիշեց նաև իր նախկին այցելությունները Սուրբ Էջմիածին ու հայոց հայրապետների հետ իր ջերմ հանդիպումները։ Իհարկե, առաջին անգամ չեմ այստեղ, հանդիպել եմ և Վազգեն Վեհապարի, և նաև Գարեգին II-ի հետ։ Այսօրվա հանդիպմանը կոնկրետ թեմաներ չքննարկեցինք, այլ ընդհանուր խոսեցինք մարդու էության ու բնության մասին։ Շատ կարևոր է, որ երիտասարդները հանդուրժողական լինեն, հավատարիմ իրենց ընտանիքներին, հայրենիքին, իրենց հողին, ապավինելով հոգևոր ու կրթական հաստատություններին։ Դա մեր ընդհանուր գործն է, և մենք նույն բանի մասին էինք խոսում պարզապես տարբեր դիրքերից։ Об одном и том же говорили, но с разных позиций.